Շատ ուրախ եմ, որ հասել եմ նման արդյունքի. Ինչպես ցանկացած ֆուտբոլիստ էլ, նույնպես ես երազում եմ այդպիսի արդյունքի հասնելու մասին և ուրախ եմ, որ կարողացել եմ հենց Փյունիկում հասնել այդ արդյունքին. Թվականին առաջին հանդիպումը Սր Փյունիկի կազմում, ամենահիշարժան հանդիպումը այդ տարի կամ մեկ տարի անց, չեմ կարող հստակ ասել, Արարատի հետ հանդիպումներ, որտեղ կարողացա դառնալ երկու գոլի հեղինակ և հաղթեցինք Արարատին, ամենահիշարժան հանդիպումը այդ էր։ Բոլոր գոլերը կարևոր են, հենց Արարատի հետ այդ երկու, որովհետև պարտում էինք 1-0 և երկու հատ գոլ խփեցի այդ երկու գոլերը։ Փյունիկում իմ առաջին մարզիչը եղել է Պետրոսյան Ստիգրանը, իրա մոտ եմ հենց տեղափոխվել եմ Փյունիկ, իրա մոտ եմ սկսել։ Իհարկե եղել են խորհուրդներ, ինքը մեծ ներդրում ունի իմ ֆուտբոլային կարիերայում, քանի որ այն տարիքում արդեն որպես հասունանում էի ֆուտբոլիստ և իր այդ խորհուրդները, իր ամեն մի բառը իմ համար շատ կարևոր էր այդ ընթացքում։ Աշխատել եմ Սարգիս Հովսեփյանի, Արտակ Օսեյանի և Եղիշե Մելիքյանի հետ, բոլորն էլ շատ լավ մարզիչներ են, ամեն մեկը իր ֆուտբոլային գիտելիքներով ամեն ինչ տվել են ինձ։ Քանի որ երիտասարդ էի, այդ դժվարությունները ինչ-որ չափով կարող էին խանգարել, բայց թիմակիցների շնորհիվ, մարզիչների շնորհիվ կարողացել եմ անցնել այդ պահերը և շնորհակալ եմ բոլորին։ Իմ կարիերայում ամենաբեկումն այն պահը, իմ կարծիքով, երբ որ երկրորդ անգամ վերադարձա Փյունիկ Արարատ Արմենիայից, այդ ընթացքում ֆուտբոլային մեծ աշխարհ գրանցեցի։ Բոլորն էլ իրենք կարևոր են եղել, բայց ամենակարևորը իմ կարծիքով կլուզի հետ հանդիպումներ, որ կարողացանք հաղթել ու շարունակել պայքարը։ Վերջի վարքյանին կրկին գոլ խփեցինք և հաղթեցինք, այդ էմոցիաները պրոստը չի լինի նկարագրել բառերով։ Ինքը ֆուտբոլային ինտելեկտ ունի, ինքը ֆուտբոլային է շատ ու պլյուս շատ աշխատասիր, այդ երկու գործոնը արդեն մարզիչին տալիս է վստահություն, որ քո մոտ կստացվի էֆեկտիվնի աշխատանք, ռեզուլտատիվնի աշխատանք այդ ֆուտբոլիստի հետ։ Դա շատ կարևոր է, լինես ֆուտբոլային ու աշխատասեր։ Մնացածը արդեն մարզիչի գործն է, որը մենք արեցինք ու ստացանք լավ ֆուտբոլիստ, բայց սա իր 50%-ն է։ Ես տեսնում եմ, որ ինքը շատ տեղ ունի ու ինքը մեծ ֆուտբոլ է խաղալու։